găsesc din nume mechea acum, iar că nume suartmanu. Ere bramichei nisvai sorchez din moment agavor. Bui, bui, bui ama, dacă vor line nu slava, el că miche fara șaruna, ca școală fali e bubita. Mama, mama, bui ama, dacă vor line nu slava, el că miche fara șaruna, ca școală fali e bubita. Շատերին քայսանոթին է Tours and Travel-ը առաջարկում է ապահով եւ որակյալ ծառայություններ, ավիատոմսեր աշխարհի ցանկացած ուղությամբ։ Ինես Tours and Travel, 402 South Lenox Boulevard, Brisbane. YMPK համուտ փաստաբանների խումբը ձեզ կօգնի առավելագույն փոխհատուցում ստանալ ավտովթարի ժամանակ։ Պատահարի առաջին իսկ վարկյանից զանգահարեք մեզ եւ վստահ եղեք, որ մինչեւ վերջ ձեր իրավունքները պաշտպանված կլինեն։ YMPK Հայ համայնքում հայտնի Black Jack սուպերմարկետը շարունակում է հաջողված գործունեությունը։ Մեզ մոտից կարող եք գնել թարմ, համեղ և սննդարար մսամթերքի լայն տեսականի։ Ընդունում ենք պատվերներ։ Ապրես, Թայլը իր հաճախորդներին է ներկայացնում այնպիսի խանութ-սրա, որը իր չափերով, տեսականիով։ Ապրես, Թայլ։ Catch Me Sushi, Northridge եւ Kanoga Park քաղաքներում գտնվող մեր ռեստորաններում դուք կհամտեսեք հայտնի շեֆ խոհարարների կողմից պատրաստված սուշի լայն տեսականի։ Ատամնաբույժ Լիլիթ Բաղդասարյանի կլինիկայում ձեր ատամների հետ կապված բոլոր խնդիրները կլուծեն ամենարդյունավետ եւ մաչելի եղանակով։ Ատամնաբույժ Լիլիթ Բաղդասարյան։ Նորթ Հոլիվուդում գտնվող Full House ռեստորանը ներկայանում է վերափոխված բացօթյա ժամանցի սրահով։ Full House, միասին կերտենք անմոռանալի հիշողություններ։ Gold Express Pay-ը 18 տարիների ընթացքում իր ձեռք բերած բարձր հեղինակությամբ ու փորձառությամբ Gold Express Pay։ Մենք գտնվում ենք Արարատ Plaza-ում, Կոզանյանի հարևանությամբ։ Բակաուր Բալյուս, ինչպես ես, ինչպես արթնացար, ինչպես քնեցիր, ամենակարևորը։ Thank you. Go. Գիշերվա սիտերլիկի փող տվեցիր։ Իհարկե, թակավոր։ Ապեր այդքան փող վզից դրած, իսկի ռուսկոմսու փողերը չեն փակվե։ Թակավոր, սա այն իրավիճակն էր, որ պետք է անեինք, որովհետև երեք դու հարբել էիր, խմել էիր, թուրդ վերցրել էիր ու ուզում էիր գնալ կողքի գյուղից աղջիկներ բերեիր։ Որպեսզի ես կանխեմ այդ իրավիճակը, ես ստիպված բերեցի այստեղ թիթեռնիկին գիշերվա։ Մեկ գիշերվա համար ընդամենը։ Ու ամենակարևորը, ես պետք է քո թակավորական պատիվը բարձր պահեմ։ Դրա համար ես քայլի դիմեցինք։ Թակավորի պատիվը բարձր է պահը թիթեռնիկի մոտ։ Թակավոր, ճիշտն ասած, առողջությանը ներկա չեմ եղել, բայց շշուկներ են պատտվում, որ առաջին 5 րոպեն, այո։ Զորավար, ես զարմանում, բայց ոնց ես այս գիշերվա թիթեռնիկի մցրեի մոտ, որեն բետերը թագուին չի տեսե։ Շատ զգուշ։ Դու հիմա հագնվի գնա նախաճաշի, ես ես մեդեայի հարցերը լուծեմ, այսինքն գլուխը կտրեմ ու միանամ քեզ։ Զորավար, չհասկաց, այս ու մը շխկսում, դու գլուխը կտրում ես։ Առանց շխկսնելու նույնիսկ կտրում եմ։ Զորավար, լավ, լսի, լետի մի արա, էդի հետո կխոսանք առանձին։ Մաթի մասոթո կոֆե ռոյալի բուդն են, ռոյալի բուն եք, չէ՞ստե։ Բու ունենք։ Ալա Զորավար ջան, ախր ատեն շիլնի։ Հիթերնիկներին գիշերը բերեմ եք մոտս ռաստամոշկա եմ անում, առավոտ անում եք վիզն եք կտրում, ատես չիլնի, տես մի հատ պահը գալու, որ զգանք, որ Սոստանդիայի տարածքում հիթերնիկ էլ չկա, չկա ապեր։ Թակավոր ջան, բայց ինչ անենք, ստիպված ենք այդ քայլի դիմում, եթե գլուխը չկտրենք, կգնա կհասնի այդ լուրը թագուն, թագուին կգա քո հարցերը կլուծի, հասկանում ես։ Տարձուկ ավա բլթստեն, հա։ Բայց իհարկե, լավ չի, բայց նա ինչ եմ ասում քեզ, ես ես բանը մտածում ախպեր, համ էլ բացի էտի, որ մենք… Թակավոր, մի շեղվի, ժամը չի, բանը էլի, նայ, բացի էտի, որ մենք վիզը կտրում եք, նաև բանը շատ եք փող տալի, ես նկատեցի ամեն թիթեռնիկին 5-6 ոսկի եք տալի, հա? Երկու ոսկի։ Երկու ոսկի, շատ ա, շատ ա, իա գործ ինչ ա, ինչը պարտում ա, ես եմ թրտում։ Մի խորացի, մի խորացի, դրիվ համաձայն եմ, բայց մի հատ մեծ պրոբլեմ ունենք, բա որ թակուին իմանա, որ քո մոտ գիշերը եկել ա թիթեռնիկը, ինչ եք անելու։ Ասեմ, կասեն ոչ թե թիթեռնիկ ա, այ մասաժիստ։ Ինչ աժիստ։ Մասաժիստ,
Թակավորը դիշ բառը էս օգտագործում։ Սպասի ցույց տամ։ Թակավորը ցույց տալու է, հա՞։ Լբրնի։ Don't drive for on Ինչ ավես է, թակավոր, իս ինչ ես դու անում, լսի, իս ինչ մասաժ, ես ա մասաժը, թակավոր, ես ար, ես քո հնարած բանն է, չէ, դի նախկինեն են հրավել, էլի նախկինները, բայց լավ բանը հնարը, թակավոր, դե ընդ չէ, որ նախկինները լավ բան չունեն, հիմա որ մեկ-մեկ նախկինները լավ բան ունենում են, թակավոր, ես քեզ ավելին ասեմ, ես գիշերային թեթերնիկից լավ բան է, հա, մասաժը, բայարկե, հիմա թող դու գրիչը բերում ես բայց ստորագրում ենք այդ աղջկայի հետ կոնտրակտ, պայմանագիր, որ ինքը այսօրվանից իմ մասաժիստն է։ Ինչ դա։ Մասաժիստ։ Ահա, այն ինչ որ հիմա արեցի։ Մասաժիստ, այդ մասաժիստն է։ Մասաժիստ։ Հա։ Շատ լավ։ Ես այդ բառը լավ չեմ ասում, բայց կարևորը լավ մասաժն է։ Համաձայն, այդ գործով ակսվաղը, ուղղակի։ Ձեր հետ գերազանցություն։ Թագուհին ցանկանում է ձեզ տեսնել։ Մաման գնփա։ Ինձ թվում է թագուհին մի բան իմացել է, ականջին հաստատ մի բան ասել է։ Մեկը բրթցրել է։ Պարչի։ Լսի զորավար։ Ավելովա ես հելա, հոպար։ Մարդը շարից փորձանքից հեռու։ Զանգվեք։ Սյո, զանգվեք։ Որ թակավոր։ Չես ողքի պես կանգնել էլի չեմ հասկանում, այ։ Կգա ամեն անգամ հարամ կանի։ Իա։ Կոֆե ենք խմում, հաց ենք ուտում։ Ազատ ես։ Հարց եմ տալի, ասում ազատ ես։ Սոս ինչ եղար։ Այ հորը սար եմ եսովա։ Սոս դու եկար։ Ապրե դու մինից ես։ Սոս։ Արի տանեմ սենյակ, ես քեզ հարցակննեմ, լավ։ Դու մենք ես աչի։ Սոս, ես մենք չեմ, ես պոլիս եմ, այսինքն ոստիկանության սերժանտ։ Արջուկ, արի, արի գնանք, ես քեզ պատժեմ, հա։ Արջուկ, այ, Սոս, Սոս, Սոս։ Հանա ինչ են պատարվում, հետը չեմ հասկանում։ Գնացին աշխարհեկա այս աշխարհ, էլի աշկից բաներ արևում։ Չէ, Սոս, դու պիտի գնաս հոգեբանի մոտ։ Ու շատ շտապ։ Ուրա։ Ով թագուի։ Այդ խուժանը ուրա։ Թագուի ջան, եկեք իրա չվիրավորենք, մի հատ հանգիստ նստենք, հասկանանք խուժանը ով է։ Մի րոպե։ Ես լսել եմ, որ այս գիշեր ամրոց մարմնավաճառով եմ բերել։ Բացառվում է։ Եվ լսել եմ, որ հենց դու ես բերել։ Թագուի ջան, մարմնավաճառուն չի եղել, ուղղակի եղել է կին մասաժիստ։ Ինչի՞ս։ Մասաժիստ։ Լսի, դու կարող ես ակնկալ, այն չինական լապշա ես ուզում կախել, հա։ Լավ էլին, ասեմ նստեք բացատրեմ, այ, նստեք մի հատ։ Մասաժիստ, մի րոպե։ Սա, տեղավորվեցի, հանգիստ։ Թագուի, մասաժը դա հին մասնագիտությունն է, հասկանում եք, որը իր մեջ պարունակում է բժշկություն, արվեստ և սուր զգացմունքների փունջ։ Չի հասկացա։ Ցույց տամ, ցույց տամ։ Նայ։ Մասաժը սկսում է սենց։ Ուհ։ Ինչ մենք ենք։ Ինչ մենք։ Թագուի։ Շատ լավ, չէ՞։ Շատ։ Ինչ ու՞մ է պետք չի մարկեսի շարունակի։ Այս ամեն ինչը լավ տեղ չի տանում։ Հազիվ սկսել էին։ Վախ։ Ես վերջացրել եմ արդեն։ Լավ, մարկիզ դը… Մոնտեսկյու։ Օքեյ, ինչ որ այ, ես ուզում եմ, որ դուք ինձ մասաժիստ գտնեք, այն էլ հաճելի տղամարդ լինի։ Թագուի ջան, բացառվում է, որովհետև մեր թակավորությունում տղամարդ մասաժիստ չկա, մի հատ կինա։ Բայց դուք աշխատեք գտնել, լավ։ Աշխատեմ։ Ճատացելի։ Լսեք, մարկիզ դը… Մոնտեսկյու։ Մոնտեսկյու։ Դուք շատ հաճելի ծուրք եք ուզում եք։ Շատ հաճելի։ Ես ես ուղիղ ծեմ։ Դե ուղիղ։ Ծտեսյու։ Չմանա։ Չմանա։ Չս անում։ Կատաղաց փղից պրծանք, հիմա անկանք գրգրված ռնգեղջուրի ձերք։
Այստեղ ես աշխատում։ Բժի ջան, ես լրիվ ձարից հետում եմ։ Նուր այսօր զարթման տնամ փիսիկը ոստիկանի շորով կնիկաս։ Կայնացա ու դեռ դուբին կա։ Դու քեզ պատի սպանեմ։ Ներողություն, ձեր կինը ոստիկան է։ Չէ, ինքը համաշխարհային գործազուրկ է։ Բժի ջան, խնդրում եմ, մի բան արա։ Այդ հասկանում ես, երազներես ինչի՞ց եմ տենում։ Կողի մատ, սրսկվում դզվեմ։ Գիտեք, դեղեր հիմա պետք չեն։ Եկեք մի մանրամասն հասկանանք, ինչ երազներ եք դուք տեսնում։ Դա երազներս նույնն է։ Ոչ մի բան չի փոխվել։ 16-րդ դար, Սոստանդիայի թագավորն եմ ես։ Ուղասեմ քուրս, լավ զորավարում եմ։ Դուխով տղա, իմ ախպերն է։ Գիտեք, չէ՞ դու էլ մեջ ես։ Ես։ Հա։ Ես ձեր երազում ինչ եմ անում։ Ինչ ես թուլացնում, ոչ որ ստեղ։ Եվ ինչ անունս։ Անաստասիա Բալաշկովա։ Ոնց։ Անաստասիա Բալաշկովա։ Հա։ Զարմանալի է։ Դուք ոնց որ թե իրական երազ եք տեսնում։ Դա իմ տատիկի տատիկի անունն է։ Մորական կողմից ես ռուս եմ։ Լմիրոպե, ինքն էլ կոպես բժիշկ եղել։ Չէ, ինքը ռուսյո կոմսուի է եղել։ Եկատերինա Թագուհա աջ ձեռքը։ Փաստո եմ դուս ա գալի, որ ես կո տատու հետ եմ դեշվում։ Լուրջ եմ ասում, ճիշտ են ասում, էլի ռուսի պարավա չի լինում։ Տատիկիս տատիկի։ Ավելի վատ։ Այդի ժահելա։ Կասեք, էլ ու՞մ եք տեսնում ձեր երազներում։ Դենդե բանը կա, Ռաֆայել դե Մոնտեսկյու։ Այս մարդն էլ է իրական դեմք։ Ֆրանսիայում զորավար է եղել 14-րդ դարում։ Ֆրանսիայում զորավար։ Իմ մոզելա զորավար։ Հիմա բան ասեմ, էլի քփի քուրս, հələ Արմիդա Ֆոնսոսլոս։ Խնդրեմ, սա էլ Իսպանիայի թագուհի է եղել։ Իսպանիայի թագուհի։ Բայց դա սիրուն է։ Ինչի՞ քո երազում տեղա։ Դա գեղ չի, բայց չաղ։ Նկարին ուշադրություն մի դարձրու, հնարավոր է, որ տգեղ ա եղել։ Այն ժամանակ նկարիչներին վախեցնում են, որ իրենց սիրուն նկարել։ Հա, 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 հաստատ քեշ ա եղել։ Իմ աչքերով եմ տեսել այդ ամեն ինչ, բժիշկ ջան։ Փաստորեն դուք տեղափոխվում եք անցյալ ժամանակներ, ոչ թե երազ եք տեսնում, այլ դա իրականությունն է։ Բայց ո՞նց ո՞նց ալու։ Դա չգիտեմ, բայց մոտավոր պատկերացնում եմ, թե ինչ ա ձեզ հետ կատարվում եւ գիտեմ, թե ով կարող է մեզ օգնել։ Ով կարող է մեզ բացատրել ինչ ա կատարվում։ Սեանսը վերջացավ։ 750 դոլար։ Բայց հիմա ասեք, ով կարա նոր վերջանա սեանսը։ Հնարավոր է։ Ոչ, չեմ կարող։ Ժամանակը ավարտվեց։ Քուրս կրեսականի գնա, էլի խնդրում եմ։ Սա կրեսություն չէ։ Սերիալներում չեք տեսել, որ ամենակարևոր մասում սերիան վերջանում է։ Դե ինձ մոտ է նույն տրամաբանությունն է գործում։ Եթե ես ձեզ մի անգամից ասեի, ով կարող է ձեզ օգնել, հաջորդ սեանսին դուք չեք գալու։ Չէ՞։ Դες ու դիմոտ կովս չի անցել։ Շատ ճիշտ ես ասում։ Իմը կեթան ան համբեր կսպասա, եթե բա հաջորդը սկսելու։ Կհանդիպենք հաջորդ սեանսին։ Ի՜, ես էլ ինձ դեր եկա։ Ոս կարամ ստես դուս կամ Լայզա ջան։ Չու Լայզա։ Սոստլոս 16-րդ, ես Կոմսուի Անաստասիան եմ, երբ պետքա հիշեք։ Ինչքան ձեզ կարող եմ սպասել, գալիս եմ, տեղում չեք։ Ինչ է լինելու է 10000 ոսկու հետ կապված։ Ռուսիայի թակավորությունը ինձ պատասխանին են սպասում։ Հապես դու բեսամ գազաս տալի՞ ախար։ Լուրջ եմ ասում, դրել ես վզից։ Նայ, որ հիմա մենք լոսում ենք, չէ՞։ Ես կհաշվեք, ես քաշ կտայի, բայց հասկացի ես, ճիշտ ասես թակավոր եմ, բայց դեռ այս հին շենքերի մեջ ես այդ փողը ո՞րս կես տամ։ Ինչ եք խոսում, բան չեմ հասկանում։ Ասում եմ, մարդիկ աշխատում են 24 ժամ, կադաստրվա նոտար ա, չգիտեմ, պատվոր սեղանա, մարդիկ ընկեր, ո՞նց որ ասպա թող մարդիկ աշխատեն։ Դուք կարող եք միայն իմ հարցին պատասխանել։ 10000 ոսկին։ Երբ եք տալու։ Կոմսուի ջան, Գեղեցկուի ջան, դու կախար, ճիշտ է 10000-ը մեծ փող է, բայց դու գեղեցկուհի ես, դու բրիլիանտ ես, բրիլիանտ։ Ջան, ոնց ասում ա, հաչա, հաչա։ Մեր կոմսուի գործերը միշտ էլ աչա։ Շնորհակալ։ Բրիլիանտ։ Որ մեր սենց խոսքերը սենց ավելի մտերմացանք, սենց ոնց որ ավելի սենց ջերմ խոսակցություն ա մեր մեջ այդում, այդանք ննջարան էլի, սենց մի 5 մետր ա հեռու, այդանք մտ սպանի մանրամասը մտ քննարկենք։ Վերջ, ներքևը վերջացեցի մասաժը, դե ագին խնդիրներ կան լուծեցի, հիմա ասնում ենք վերևի մասին, հա Կոմսուի։ Լավ, Կոմսուի ջան, քանի որ մեր խոսակցությունը սենց ավելի ջերմ ա գնում, ասենք փողային հարցերին, շատ կարևոր ա,
Ես ուզում եմ, որ դուք ստորագրեք այստեղ, որ 3 օր կսպասեք, միչև ես փողերը կվերադարձնեմ։ Ապրես։ Վերջ կոնսուի ջան, ոնց է? Վայ, չեք պատկիասնի, ոնց որ դրախտում լինեի։ Վերջաց։ Դու ստեղի ստեղ չես գնաց, ասեմ, Թագուհի ջան, Կոմսուհի ջան, Ռուսուհի ջան, նայի, դու որ ստորագրեցիր, նայեք ու գրեցիք ձեր ձեռքով, Կոմսուհի ջան, որ ևս 3 օր կսպասեք։ Եթե կարելի է, շնորհակալություն։ Ես եմ ստորագրել։ Հա։ Բայց խնդրում եմ, հա, 3 օրից ավել չտևի, լավ։ Դա, վսյո բուդյոտ գարբալնա։ Ֆարմալնա, ֆարմալնա։ Նորմալնա։ Նորմալնա։ Ах, нормально. Нормально. Отлично. Бриллианты по комсу. Горцер, горцер у них, горцер у них. Цар Путина, привет. Все. Админя. Միջալուց էս հատվածում աղերիկ ու տակում կա ուշադրություն դարձ։ Դի բանկանենք ցրենք հետո էլի արդեն։ Գնացինք, գնացինք, թուղթը մեր մոտ արդեն։ Զորավար։ Հա ջան։ Ինչ կա ժանախտի փողերից, հավաքվում է։ Լավ է, ընդհանուր նորմալ է, հա, ոնց որ ուզում ա գա, բայց մի հատ խնդիր կա։ Ինչ խնդիր։ Ժողովուրդը չի հավատում, որ թակավորությունում ժանդախտ կա։ Նշանակում է վատ է, Զորավար։ Ասի լավ է, ա, չէ, վատ է, վատ է։ Շատ վատ է։ Լավ, վատ է։ Մենք թրիքի մեջ ենք ուրեմն։ Զորավար, նայ, դեմի ժողովուրդը չի հավատում, ասում է, թե ժանդախտ կա։ Հա։ Բախի մեր ծանոթը, բարեկամը, մոտիկը չի մեռնում։ Դրանից հետո մարդը հելում ասում է, ժանդախտում դրաշտումն է որ։ Բա, հետո մարդը ասում է, ժանդախտը լավ մարդկանց վրա չի ազդում։ Բա, բայց հետո ասում է, շատանան ժանդախտը։ Այս էլ սպիտակ փագում են սաղի բերանները, ունում է աշկերը դուսը ու վերջ։ Դիմակի հետ էս թակավոր։ Ոնց։ Դիմակի մա գիտես որ կա։ Վայ, թակավոր ջան, դիմակ մենք գիտես չկան ժամանակը կրում ենք։ Բա թո քաղտը քեզ թվում է ոնց են քաղտարը։ Դիմակներով։ Հազա բան մտածեցի։ Ով այդ դիմակը չի դնում, ահա, դու գալում ենք էլի։ Շատ լավ։ Մի ոսկի։ Շատ լավ, ընտիրա։ Բա ոնց։ Հա։ Այդ դուս էլ փող առնում։ Մի հատ թակավորություն մտնելուց ենք դու գալու։ Հա։ Մի հատ դուս գալու։ Այդ դուս գալու։ Всё, շատ լավ։ Լավ, հա։ Զորավար։ Հա ջան։ Նայ ժանդախտը ոնց ենք ստանում հիմա։ Այն։ Ուրեմն բերեք մարդը թակավորական։ Ապրես, աղջիկ ջան։ Թակավոր, բայց չի ցավալու, չէ։ Չէ, չի ցավա։ Գլուխը բռնի։ Գլուխը բռնի, ասակի ոչ չկծի մտցի։ Ուղղակի որ գլուխը բռնում եմ, միակայից կդրում եմ, դրա համար ոչ։ Չէ, չէ, ես մտանեմ, մայր բռնի։ Գնաց։ Շատ լավ է։ Ապրես։ Ա ժանդախտը սենց ցալում, թակավոր։ Ա, սենց ցալում ժանդախտը։ Այս հավաստում է, հավաստում է, չլարա։ Երո ջան, դիմացի։ Զորավար ջան, նա ինչ է կանում։ Ահա։ Հիմա ի՞նչ անում եք կաշկի մեջ։ Սայլակի։ Սայլակի։ Ինչքան մուլտիկ ունեք։ Մունետիկ։ Մունետիկ։ Ահա։ Ուսակ թակավորությունով մեկյան մանեք տալի, որ ժողովրդը տենա ու հավատավոր։ Իրականում կա ժանդախ, իրականում կա։ Ոնց որ ասում են, կա ժանդախ, կա։ Ժանդախ կա, կա։ Այո, հասկացա։ Այդ ոստիկանի շորտն էլ չի օգնեց։ Եկավ նայեց, անենց վազեց, ոնց որ իսկականից դեմը ոստիկան էր հայտնվել։ Մի խոսքով, Արիաննա ջան, այդ մեթոդն էլ չօգնեց։ Իմ փողերը հետ տվեք, ես թողնեմ գրամ, հա։ Եթե փոլիսի պահը չաշխատեց, շատ լավ, կանցնենք հաջորդին։ Ինքը դեր արգելում է իր ներքին զգացողությունները ցույց տալ։ Գիտես ինչ եմ ասում։ Ինքը չի կարողանում հանգիստ դրսևորվի։ Իրեն պետք է ժամանակ տա։ Եվ ոստիկանին զգեստի պահովել, ասեմ, մենք ձեզ զեղշ կանենք 50%։ Պետք է 1000 դոլար տայիք, գտաք 500 դոլար։ Վերցրեք։ Ուրեմն, այս փոշուտոզան երապատում է։ Բայց գիտեք, ես անգամ փոշին չէի լցրել, մոռացա։ Ոնց, Արմինե ջան, ոստիկանի թեման լրիվ փոշի հետ աշխատում։ Պետք է այնպես անել, որ ձեր ամուսինը խանդի ձեզ։ Այսինքն խանդի։ Ինքը հասկանա, որ ձեզանով ինչ-որ տղամարդ է հետաքրքրվում։ Բայց ի՞նչ տղամարդ է ինձանով հետաքրքրվում։ Այդ դուք ասեք, ի՞նչ տղամարդ է ձեզանով հետաքրքրվում։ Եթե անկեղծ, ինձանով ոչ մի տղամարդ չի հետաքրքրվում։ Գնացեք դուք, հանգիստ մտքով մտածեք, ի՞նչ տղամարդ կա, որ կարողանա մեզ օգնի այս պլանը իրականացնելու համար։ Թակավոր,
Եկել եմ զեկուցեմ, խնդրեմ նստեք։ Ուրեմն ամեն ինչ նորմալ է ընթանում, ժանդախտ 19 օպերացիան ամբողջովին սկսած է։ Շատ լավ է։ Ուրա։ Ժորտի մոտ պանիկա է, բոլորը խառնվել են, մի խոսքով Սոսլանդիան ժանդախտի մեջ է, կարելի ասել։ Շատ ընտիր ամտածած։ Այս ընդդիմությունն է։ Ինձ են գորում։ Հա, ցավոք սրտի։ Դրանց ղեկավարն ո՞վ է։ Սինյորիտա Բոստանջանը։ Հերացի Հայաստանում արտադրված բարձրորակ և լավագույն սուրճի համբավ ունեցող Royal Armenia ընկերության տեսականին այսուհետ կարող եք գնել նաև Լոս Անջելեսի բոլոր հայկական խանութներից։ Next Gen Vision առաջատար մասնագետների գլխավորությամբ գործող ճարտարապետների խումբ կատարում ենք բնակելի բիզնես հաստատությունների նախագծում, իրականացնում ապօրինի շինությունների օրինականացում, մեզ մոտ ներկայացված են ոսկյա և ադամանդե զարդերի կրկնօրինակ ճանաչող հավաքածուներ, Pegasus Jewelry, նրբագեղության և բարձր ճաշակի խորհրդանիշ։ Արարատյան դաշտում ծնունդարած արևահամ մրգերից չերեր։ Ճաշակիր համի հարստությունը յուրաքանչյուր տեսակում։ Հարցրեք բոլոր հայկական վաճառակետերում։ Վահագն Սաչուկյանի գլխավորությամբ գործող ապահովագրական ընկերությունը զբաղվում է բոլոր տեսակի ապահովագրությունների դրամադրմամբ, լավագույն պայմաններով և արժեքներով։ Մեզ մոտից կարող եք գնել մեքենայի, տան, բիզնեսի, ինչպես նաև կյանքի ապահովագրություն։ Dual Lounge, արաբական և հունական կենդանի երաժշտություն, շոուներ, բարձրակարգ սպասարկում, համեղ կերակրատեսակներ, անմոռանալի ժամանակ անցկացնելու մեկ հասցե։